Ընդհանրապես աշխատանքը երբեք չի վերջանում, հատկապես այն մարդկանց մոտ, ովքեր ունեն իրենց խնամքին երեխա։ Եթե մայրն աշխատանքի է եւ երեխան քաղցած է, բնականաբար երեխայի ուտելիքի հարցով ես եմ զբաղվում։ Կինը նաև իր աշխատանքով շատ կարևոր օրինակ է նաև իր երեխաների համար, որովհետև ինքը մշտապես կրթվում է, մշտապես նոր հմտություններ է ձեռք բերում, իր կարողություններն է զարգացնում ու դա էլ իհարկե երեխայի դաստիարակության մեջ է շատ մեծ դեր խաղում։ Երեխայի դաստիարակությանը պետք է մասնակցի ոչ միայն մայրը, այլև հայրը հավասարապես։ Երբ որ արդեն մեր փոքրիկը կար, պիտի գնայի մեկ շաբաթյա թարգմանության, մարզով պիտի պտտվեի, կարողացել եմ դուրս գալ հենց այդ իր մասնակցության շնորհիվ։ Ուղերձս հայ տղամարդկանց կլինի, ընտանիքի հոգսը միայն մի թողեք կնոջ ուսերին, այլ դուք էլ փորձեք աջակցել, դա է բերում լիարժեք ընտանիքի մոդելը։